Հարցազրույց Վիկտոր Ալեքսեևիչ Եֆիմովի հետ գործարարության բիզնեսի մասին։ Վիկտոր Ալեքսեևիչ Եֆիմովի խորհուրդները լսում են նույնիսկ համաշխարհային մասշտաբի գործարարներ եւ քաղաքական գործիչներ։ Հարց. Հավատում եք մարդու առաքելությանը։ Յուրաքանչյուր մարդ ունի բավականաչափ լայն հնարավորություններ եւ նա ինքն է տերը իր ճակատագրի։ Նա է ընտրում իր ճանապարհը եւ դա անում է ամեն օր, ամեն ժամ եւ on-line ռեժիմով։ Այդ պատճառով ես չեմ հավատում, որ բոլորիս մոտ ամեն ինչ գրված է, ճակատագիրը կանխորոշված է։ Ես համոզված եմ, որ ճակատագիրը ձևավորում ենք բացառապես ինքներս։ Ինչպես դա կարող է թվալ մի քիչ տարօրինակ, բայց իմ կարծիքով հիմնական վեկտորը սահմանվում է առաջին հերթին անձի հոգևոր եւ բարոյական պարամետրերով։ Եթե մենք խոսում ենք երկարաժամկետ ռազմավարության մասին, ինչ որ կարճ ժամանակահատվածում կարելի է հասնել ֆենոմենալ հաջողության, բայց եթե մենք խոսում ենք կյանքի տևողության ուղու մասին, ապա դա որոշվում է նրանով, թե ինչպես է կառուցված մարդու կյանքի նպատակի վեկտորը, ինչպես է նա համեմատում իր կյանքի հասկացողությունը Աստծո հետ։ Ինձ համար դա դատարկ ձայն չէ, թեև դեռ 25-30 տարի առաջ ես այդ խոսքերին լուրջ նշանակություն չէի տա, բայց հիմա ես բոլորովին այլ կերպ եմ նայում կյանքին։ Եվ շատ առումներով, իմ կարծիքով, մարդու ճակատագիրը որոշվում է նրանով, թե որքան է նա զգում Աստծո ուղղորդությունը։ Չնայած այն իրավիճակին, որ այսօր ստեղծվել է աշխարհում, այնուամենայնիվ պետք է գնալ այդ ուղղությամբ։ Երբեմն դա ամենահեշտ ճանապարհը չէ։ Նա կարող է իր ճակատագիրը կառուցել իր մտքերով, դևային հոգեբանության մոտեցումներով, ասելով. «Ես ճակատագիրը կկառուցեմ իմ ուզածով»։ Իսկ միգուցե պարզապես ապավինել Աստծո ուղղորդությանը եւ ասել. «Աստված, ես հավատում եմ քեզ, դու ինձնից լավ գիտես, թե ինչ է պետք»։ Փորձել ամեն վայրկյան զգալ այդ ուղին ու կառուցել ճակատագիրը արդեն ոչ թե այնպես, ինչպես ինքդ կցանկանաս, այլ կյանքի հուշումներին համաձայն։ Իհարկե, այս ալգորիթմը մշակվում է տարիների ընթացքում։ Հարց. Եթե կա հուշումներ ի վերուստ, ապա այդ հուշումներն արդեն համահունչ են Աստծո ուղղորդությանը։ Աստծո ուղղորդություն կա, բայց մարդը հաճախ կառուցում է իր հեռանկարը, բիզնեսի ծրագրերը, ընտանեկան կյանքը Աստծո ուղղորդությանը համահունչ կամ կարծում է, որ այդպիսի բան չկա եւ նա ինքն է իր ճակատագրի տերը։ Նա կանի իր ուզածով եւ արդյունքի կհասնի, չփորձելով հասկանալ, դա Աստծո ուղղորդությանը համահունչ է, թե ոչ։ Նա ամեն օր մտածում է եւ համեմատում է իր գործերի ընթացքը եւ որոշում է, թե ինչպես վարվել։ Սա կոնկրետ հարց է, դա ոչ թե Աստծո հարցն է, այլ նրա հարցն է, բայց նա ստուգում է, արդյոք դա Աստծո ուղղորդությանը համահունչ է, թե ոչ, եւ այդ ժամանակ նա գործում է Աստծո ուղղորդությանը համահունչ։ Հարց. Գործարարները շատ հաճախ ասում են, որ որոշումներ են կայացնում ինտուիտիվ, իրենց ներքին զգացողությունների հիման վրա։ Նաև ինտուիտիվ որոշում են ընդունում, մտնել ձեռնարկատիրական գործունեության մեջ։ Ինչպես հասկանալ, ճիշտ ես վարվում, թե ոչ։ Եվ դուք ասում եք ինտուիտիվ զգացմունքների մասին, սա թերևս ամենակարևորն է, բայց պետք է հասկանալ, թե ինչ է դա։ Ծնվելուց հետո մարդը անցնում է 4 զարգացման մակարդակ։ Մարդու մոտ ծնված պահից կենդանական հոգեբանություն է։ Նրանք ղեկավարվում են միայն բնազդներով, ուտել, խմել եւ այլն։ Այնուհետև գալիս է զոմբի բիոռոբոտի հոգեբանությունը, երբ մարդը փորձում է անել ամեն ինչ այնպես, ինչպես անում են բոլորը։ Երեխան ասում է. «Ես ուզում եմ ինչպես հայրս, ես ուզում եմ ինչպես մայրս»։ Երրորդ մակարդակը դա դևային հոգեբանությունն է, երբ երեխան ասում է. «Ես չեմ ուզում ինչպես մայրս,
ես չեմ ուզում ինչպես հայրս, ես ուզում եմ ինչպես ես։ Այսինքն երեխան կամ գործարարը դնում է իրեն տիեզերքի կենտրոնում եւ կարծում է, որ նրանք են երկրի կենտրոնը, ամեն ինչ կլուծեն, ամեն ինչ ինքն է որոշում։ Չորրորդ մակարդակը մարդկային հոգեբանությունն է։ Երբ նա մեկ անգամ սխալվեց, երկրորդ անգամ սխալվեց, միայն դրանից հետո նա սկսում է հասկանալ, որ կա ինչ-որ բան մեզնից բարձր, մեզնից հզոր։ Այդ բանը Աստծո ուղղորդությունն է, արարիչն է, Աստվածն է։ Դրանք ոչ թե ինչ-որ առեղծվածային բառեր են, այսինքն դրանք հավատքի տարրեր չեն, դա բոլորովին կոնկրետ գործնական գործերի տարր է։ Այսինքն ով իր համար հասկացավ, որ դա կա, նա սկսում է պարզապես ապրել այլ կյանքով։ Նա ամեն օր խորհրդակցում է այս բարձրագույն ուժի հետ, եւ դա կոչվում է ինտուիտիվ խորաթափանցություն կամ հոգու հուշումներ։ Բայց կարևոր է, որ մոտեցումները կառուցվեն Աստծո հետ, այլ ոչ թե ագահության էգրեգորի հետ։ Սա շատ նուրբ սահման է։ Հենց այդ ինտուիտիվ մոտեցումները ինտուիտիվ զարգացումն է։ Դա որոշվում է մարդու բարոյականությամբ։ Հարց. Ձեռնարկատիրության ուղու վրա կանգնած մարդը ինչ է զգում, երբ կանգնած է աստվածային ուղու վրա։ Երբ ես խոսում եմ ինտուիտիվ զարթոնքի եւ կյանքի հուշումների մասին, ապա նա պետք է զգա հոգեկան հավասարակշռություն, հանգստություն, ինքնավստահություն եւ նրա գործողությունները պետք է ուղղորդվեն ժպիտը դեմքին։ Աստծո հետ մարդու կապի առաջին նշանը դեմքի ժպիտն է։ Եթե գործարարը գործողությունը անում է ուրախությամբ, ժպիտով, ապա դա նշանակում է, որ ամեն ինչ լավ է։ Բայց եթե ամեն ինչ խառնվում է, ապա դուք պետք է կանգ առնեք եւ մտածեք։ Ամենակարևորը հոգեվոր տրամադրվածությունն է, քանի որ Աստծո հետ մարդը զգում է ներդաշնակություն։ Երբեմն գործարարին կարող է թվալ, որ աստվածային ուղին շատ ավելի վատ է եւ նա կարող էր ավելի շատ գումար վաստակել։ Բայց մենք ի տարբերություն Աստծո չենք կարող երկարաժամկետ կանխատեսումներ անել։ Ինչպես ասվում է Վարպետը եւ Մարգարիտա վեպում, գոնե 1000 տարվա համար պետք է ինչ-որ բան կանխատեսել։ Ցավոք մարդը օժտված չէ նման հատկանիշներով։ Հարց. Կա բիզնես հասկացողություն, կա գործարար հասկացողություն, կա ղեկավար հասկացողություն, որն է տարբերությունը։ Տերմինաբանության հարց է։ Տերմինաբանությունը շատ կարևոր է։ Ինչպես ասում են, ինչպես նավը կկոչես, այնպես էլ լողալու է։ Երբ մենք խոսում ենք ձեռնարկատիրության բիզնեսի մասին, պետք է հիշենք, որ կա սովորական սուրբ բառ՝ ղեկավարում։ Եթե գործարարը օգտագործում է ղեկավարում տերմինը, ապա նա դրական առումով հոգում ռեզոնանսի մեջ է մտնում այդ բառի հետ, ուզում է նա, թե ոչ։ Եվ հակառակը, եթե մենք ասում ենք մենեջմենտ կամ մենեջեր, դա բացարձակապես ոչ մի կապ չունի Աստծո հետ։ Իմ պատկերացմամբ դա հաճախորդի կարիքների համար ինչ-որ բան անելն է։ Եթե մարդը իրեն համարում է մենեջեր, այդպես էլ կյանքի ընթացքում քայլելու է։ Այնպես որ ղեկավարումը իմ կարծիքով առավել ճիշտ գեղեցիկ բառ է։ Գործարարը նույնպես իմ կարծիքով շատ լուրջ բառ է, որը նույնպես շատ բան է պարտավորեցնում, որը պարունակում է ճիշտ էներգետիկա։ Ուզում եմ, որ գործարարները հասկանան տարբեր տերմինների եւ բառերի նրբությունները։ Օրինակ, ինչ է պետք ցանկանալ գործարարին։ Հաճախ մաղթում են հաջողություն։ Դա այն է, երբ ինչ որտեղ բախտը բերել է, ինչ որտեղ բախտը չի բերել։ Չի կարելի բախտի վրա կառուցել սեփական ճակատագիրը։ Երջանկությունը ինձ համար հասկանալի է։ Գործարարի համար, ինչպես բոլորի համար, շատ կարևոր է երջանիկ լինել։ Այսինքն, երբ դու իրականում քեզ զգում ես ինչ-որ գործընթացի, ինչ-որ կոլեկտիվի, ինչ-որ խոշոր գործի մաս։ Երբ դու ինչ-որ լավ բանի մաս ես,
դա է երջանկությունը։ Երբ գործարարը հստակ բաժանում է իրեն կոլեկտիվից, ESM նրանք են, ապա նա հեռանում է երջանկությունից։ Գործարարը պետք է հասկանա, որ երջանիկ կարող է լինել նա, ով կոլեկտիվի մի մասն է կազմում։ Հարց. հաճախ մարդիկ վարձու աշխատողի կարգավիճակից անցնելով ձեռնարկատերերի կարգավիճակին, մինչև վերջ իրենց հաշիվ չեն տալիս, թե ինչ վիճակի են նրանք անցնում։ Ինչ խորհուրդներ կարելի է տալ այն մարդկանց, ովքեր վարձու ղեկավարի կարգավիճակից անցնում է գործարարի կարգավիճակին։ Անշուշտ սա մեծ պատասխանատվության քայլ է։ Ինչ վերաբերում է մարդկային հարաբերությունների, շատ կարևոր է չփոխվել։ Արևելյան պրակտիկաները կարծում են, որ մարդը կարող է իրեն ուսուցիչ անվանել կամ ինչ որ մեկին կարող է անվանել ուսուցիչ 75 տարեկանից հետո, այնպես որ ինձ դեռ վաղ է հասնել ուսուցչի կարգավիճակին, բայց կա սեփական փորձ։ Մենք բոլորս պարզապես ընկերներ ու լեյտենանտներ էինք։ Մեզանից մեկը ստացավ ավագ լեյտենանտի կոչում։ Դե բնականաբար, ընդհանուր առմամբ ոչինչ տեղի չի ունեցել, բայց երբ հաջորդ օրը նա արդեն մտավ նոր ուսադիրներով, դա արդեն բոլորովին այլ տեսք ուներ, բոլորովին այլ կեցվածք։ Մենք սկսեցինք բարևել ինչպես միշտ, բարև, նա ցույց տալով իր կարևորությունը, ասեց. նստեք ընկերներ, նստեք։ Կարևոր է, որ դա տեղի չունենա, երբ մարդը ստանալով բարձրացում կամ ստանալով ինչ-որ սեփականություն չմտածի, որ ինքը արդեն բոլորովին այլ է, նա փոխվել է, այլևս անհնար է նրա հետ խոսել ինչպես նախկինում։ Նա այժմ դարձել է շատ ավելի խելացի այս գիշերվա ընթացքում։ Դա ինձ թվում է ամենավտանգավորն է, այդպես են շատերը վարվում և կորցնում իրենց գործը և բիզնեսը։ Շատերը կապում են իրենց անձը որոշ հատկանիշների հետ, օրինակ նա դարձավ գիտությունների թեկնածու, դարձավ սեփականատեր և այլն։ Իմ կարծիքով դա շատ ուժեղ հարված է հասցնում հեղինակությանը, դա առաջին հերթին պատասխանատվություն է, իհարկե բոլոր ձեռք բերած մարդկանց շփումների պահպանումն է։ Երբ հարցնում ես գործարարներին ինչն է ամենաթանկը կյանքում, շատերը առաջին տեղում դնում են գումարը։ Կարճատև զրույցից հետո մեծամասնությունը, եթե ոչ բոլորը, համաձայնվում են, որ կյանքում ամենաթանկ բանը մարդկանց մեջ կապն է ու հարաբերություններն են։ Եթե կապեր և հարաբերություններ կան, դուք երբեք չեք մնա առանց փողի։ Եվ հակառակը, եթե կապ չկա, հարաբերություններ չկան, ապա հսկայական գումարների հետ կարելի է հայտնվել ճաղերի հետևում կամ ինչ-որ տեղ։ Ուստի բոլոր փոփոխությունների դեպքում պետք է պահպանել կապերը, առաջին հերթին մարդկանց հետ հարաբերությունները, ընդ որում ոչ միայն ուղղահայաց սկզբունքով։ Շատերը իրենց ճակատագիրը խախտում են, չկարողանալով կառուցել հարաբերություններ հենց այն մարդկանց հետ, որոնք իբր այնտեղ որևէ հեռու տեղ են գտնվում։ Երբ նրանք նայում են նրանց ինչպես մարդկանց, որոնց հետ պետք չէ ինչ-որ հարաբերություններ կառուցել, սա առաջին քայլն է սխալ ուղղությամբ։ Կոլեկտիվում իրավիճակը բարելավելու համար կա մի մեթոդ, որը չի պահանջում մասնակիցներից գիտելիքներ։ Հոգեբանորեն տարբեր տեսակի պրակտիկաների ոլորտում դա կոլեկտիվ մեկնումն է հանգստի գոտի գիշերելով։ Դա կբարելավի հոգեբանական մթնոլորտը թիմում և կտրուկ կբարձրացնի աշխատանքի որակը։ Իհարկե վճարումը պետք է լինի ընկերության կողմից, բայց հետագայում դա կհատուցվի կոլեկտիվի որակյալ աշխատանքով։ Անգիտակից մակարդակներում երազի մեջ տեղի է ունենում անհատների հոգեբանության միավորում, այնպես որ միջանձային հակագոնիզմները նրանց մեջ վերանում են։ Հարց. Ձեր տեսանկյունից ինչ նպատակ պետք է ունենա գործարարը։ Ձեռնարկատիրությունը հիմնականում ֆինանսական արդյունք ապահովելու ունակություն է, քանի որ դա ի վերջո գործարարի կենսունակության կամ անկենսունակության հիմնական ցուցանիշն է։
Եթե մենք խոսում ենք մարդու նպատակի վեկտորի մասին, ապա փողը չպետք է կանգնած լինի առաջին տեղում։ Եթե ցանկացած որոշում կայացնելիս առաջին տեղում նպատակ է դրվում ֆինանսական արդյունքը, գումարը եւ առավելագույն շահույթ, ապա վաղ թե ուշ նա կպարտվի։ Որպեսզի աշխատեք գումար, դուք պետք է առաջին հերթին ապրեք Աստծո ուղղորդությամբ։ Ինչ է դա նշանակում, սա առանձին զրույցի թեմա է, բայց կարճ ասած, դա նշանակում է, որ պետք չէ վնասեք ինքներդ ձեզ։ Եթե մարդը վնասում է ինքն իրեն, ալկոհոլի, ծխախոտի, թմրանյութերի կամ այլ սխեմաների միջոցով, դա արդեն Աստծո ուղղորդությունից դուրս է։ Աստված քեզ այլև օգնական չէ։ Ուստի առաջին սկզբունքը՝ մի վնասիր ինքդ քեզ։ Երկրորդ սկզբունքը՝ մի վնասիր քեզ շրջապատող մարդկանց։ Եվ երրորդ սկզբունքը՝ մի վնասիր տիեզերքին։ Եթե առաջնորդվենք այդ սկզբունքով, երկարաժամկետում ավելի շատ կվաստակեք, քան նա, ով պարզապես փողով է տարված։ Մենք դեռ խոսում ենք միայն այն մասին, թե ինչի հետ նա պետք է համեմատի իր հարյուրավոր կոնկրետ մասնավոր որոշումները։ Բայց իհարկե բիզնես վարելու եւ ձեռներեցության սխեմաներ իրականացնելու համար պետք է իսկապես գրագետ ղեկավար լինել։ Պետք է հասկանալ, թե ինչ է ղեկավարումը, որովհետեւ ցավոք մեր դասական գիտության մեջ այսօր չկան այնպիսի հստակ պատկերացումներ, թե ինչ է ղեկավարումը։ Այսօր մենք փառք Աստծո ունենք ազատ մուտք դեպի տարբեր տեղեկություններ, որոնք պահվում էին դարեր շարունակ փակ կլանային համակարգերում։ Այս առումով ես խորհուրդ կտայի տեղեկատվություն, որը պարունակում է հանրային անվտանգության հայեցակարգի նյութերում, որտեղ կա մի ամբողջ դասընթաց, որը կոչվում է բավարար ընդհանուր ղեկավարման տեսություն։ Ղեկավարման այս տեսությունը հասանելի է եւ ներկայացված է հոլովակի տեսքով հայերեն լեզվով։ Հղումները կլինեն հոլովակի ներքևում։ Այս ղեկավարման տեսությունը լավագույնն է աշխարհում, ուստի ես խորհուրդ կտայի ձեռնարկատերերին, ովքեր ուղղված են հեռանկարին, շատ մանրամասնորեն ուսումնասիրել։ Նույնիսկ պետական մակարդակի ղեկավարները պետք է գրագետ ղեկավարներ լինեն։ Բավարար ընդհանուր ղեկավարման տեսության մեջ հիմնականում տրվում է պատկերացում ղեկավարման գործընթացի մասին, որպես այդպիսին։ Հարց. Այսպիսով ինչու՞մն է ղեկավարման սկիզբը։ Ղեկավարման սկիզբը նպատակի ձևավորումն է։ Բավարար ընդհանուր ղեկավարման տեսությունում նկարագրված է այսպես կոչված ղեկավարման ամբողջական գործառույթը, որը պարունակում է 7 փուլեր։ Նախ եւ առաջ պետք է ճանաչել միջավայրի գործոնը, որը խանգարում է ձեզ, օրինակ փողի բացակայությունը։ Դրանից հետո պետք է կառուցել նպատակային վեկտորը։ Երբ նպատակային վեկտորը լիովին հասկանալի է, դուք պետք է ձևավորեք այդ նպատակին հասնելու հայեցակարգը։ Իսկ հետո միայն այդ հայեցակարգին համաձայն ստեղծել կառուցվածք։ Հարց. Օրինակ մարդ իր համար որոշում է զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ինչ ուղղությամբ պետք է գործի գործարարը։ Մենք տեսնում ենք, որ կյանքը ինչ-որ ուղղություններով կառուցված է սխալ։ Նպատակները պետք է լինեն այնպիսին, որ աշխատեն հասարակության ինչ-որ խնդիրների լուծման վրա, որոնք տանում են դեպի բարելավում, օրինակ առողջ սննդի ոլորտում, որն այսօր կարևոր ուղղություն է հասարակության համար։ Ձեռնարկատերերը պետք է ուղղորդվեն հասարակության մեջ առկա ինչ-որ պահանջով։ Այն ժամանակ, երբ նրանք ճշգրիտ կառուցեն պահանջարկը եւ կճանաչեն խանգարող գործոնները, նրանք կառուցեն նպատակ։ Պետք չէ ինչ-որ բանի դեմ գնալ, պետք է կառուցել ձեր գիծը, պետք է գործել հանուն, այլ ոչ թե ընդդեմ։ Վերջնաբան, գործարարները պետք է հասկանան համաշխարհային քաղաքականությունը եւ կարողանան կանխատեսել իրադարձությունների զարգացումը ոչ միայն իրենց երկրում, այլև աշխարհում։ Բայց ցավոք այսօր նույնիսկ շատ քաղաքագետներ
Համաշխարհային քաղաքականությունից մեղմ ասած շատ բաներ չեն հասկանում։ Երկարաժամկետում առանց համապատասխան գիտելիքների իրականացնել ղեկավարում թեկուզ միջին չափի ձեռնարկատիրական ոլորտում հնարավոր չէ։ Գիտելիքների ձեռքբերումը դժվար, բայց հնարավոր տարբերակ է։ Համապատասխան գիտելիքներ առկա են հանրային անվտանգության հայեցակարգում և բավարար ընդհանուր ղեկավարման տեսության մեջ։ Հոլովակների հայերեն տարբերակների հղումները կլինեն հոլովակի ներքևում և վերջում։